fallait-il que l'on s'aime, qu'on aime la vie. Ֆրանկոֆոն երկրների մշակույթները երկխոսում են ազնավուրյան հնչյունների ներքո։ Ազատության հրապարակը ֆրանկոֆոնիայի 17-րդ գագաթաժողովի օրերին այսպիսի տեսք է ստացել։ Տաղավարներում հնարավոր է ճանոթանալ մասնակից երկրների մշակույթին, նաև հաստատել գործարար կապեր։ Ինչ գիտեք Հայաստանի մասին հարցին, հյուրերն առաջինը պատասխանում են։ Շարլ Ազնավուր, հայ ընկերներ շատ ունեմ, Հայաստանում եմ առաջին անգամ, ճանոթանալ դեռ չեմ հասցրել։ Շերինը ներկայացնում է Ֆրանսիայի տաղավարը, այն ստեղծվել է հնարավորությունների ֆրանսերեն ոգով, որովհետև ֆրանսերենն այդպես է բնորոշում նախագահ Էմանուել Մակրոնը։ Տաղավարում փորձում են ցույց տալ այսօրվա Ֆրանսիան ամբողջ բազմազանությամբ, այն եւ մշակութային եւ գործարար երկիր է, ասում են։ Ներկայացնում եմ հայ ֆրանսիական առևտրաշինաբերական պալատը Երևանում։ Մեր առաքելությունն է խթանել գործարար կապերը Հայաստանի եւ Ֆրանսիայի միջեւ։ Տաղավարում գործում է առանձին սրահ կոնֆերանսների համար, այստեղ քննարկումներ են լինելու ինչպես բիզնեսի վերաբերյալ, այնպես էլ թատերական ոլորտի լեզվի վարպետության դասեր։ Հայաստանի տաղավարը ներկայանում է զբոսաշրջային ամբողջ գրավչությամբ, արտացոլված է բոլոր մարզերի ու Արցախի գունային ամբողջ ներկապնակը։ Կարող են ձեռք բերել հուշանվերներ Հայաստանի մասին, կարող են համտեսել Հայաստանի բարիքներից, մրգերից, ճանոթանան մեր մշակույթին ժամանակակից տեխնոլոգիաների միջոցով, վիրտուալ շրջայց կատարել Հայաստանում։ Մի խոսքով, ամեն ինչ արված է, որպեսի մեր հյուրերը հետո հետ գան որպես զբոսաշրջիկ Հայաստան։ Տվյալ պարագայում երեխան ընտրել է օպերայի շենքը եւ ընտրել է արգիշտի թագավորը Երևանի հիմնադրին եւ ընտրել է կուլոն տարբերակը, ունենք նաեւ կոպեկը։ Եկադրում ենք այստեղ, ծածկում ենք եւ հիմա մի քիչ ուժեղ ցայն է գալու, չխանգարի միկրոֆոնը։ Արի օգնից այսպես 3 2 1 օպա Բարբացից հետո երկու կողմից շատ գեղեցիկ տպվեց իրա վրա։ Նման մետաղադրամներ արդեն կարելի է ձեռք բերել Երևանի տաղավարում, մեր մայրաքաղաքը ներկայանում է պատմամշակութային ժառանգությամբ։ Հին քաղաք է եւ մեր մոտ էքսպոզիցիան սկսվում է հենց ուրարտական ցուցանմուշներով, Երևանի թանգարանի հավաքածուի արտեֆակտներով։ Կենտրոնում ներկայացված է Երևանի ծննդյան բգագիրը հանդիսացող արգիշտի արձանագրությունը քաղաքի հիմնադրման մասին կրկնօրինակը, ներկայացված է քաղաքի զբոսաշրջային ռեսուրսը, մշակութային հարստությունը, պատմամշակութային ժառանգությունը։ Ռուանդան ֆրանկոֆոնիայի տաղավարում ներկայացնում է գործարար միջավայրում իր հնարավորությունները։ Այստեղ ներկայացնում ենք Ռուանդայի ներդրումների հնարավորությունները, նաև թե ինչ կարող են անել մարդիկ, երբ գան մեր երկիր։ Ռուանդան Աֆրիկայում բիզնեսի առումով երկրորդ երկիրն է։ Յուրաքանչյուրը կարող է գալ մեր երկիր առանց վիզայի, բիզնեսի համար նպաստավոր եւ գրավիչ պայմաններ ունենք։ Ֆրանկոֆոնիայի ավանի առաջարկներին ծանոթանալ ցանկացողները բազմաթիվ են, այցելուների պակաս չի զգացվում, շատ են զբոսաշրջիկները։ Քանի որ ինչ որ եւ Ֆրանսիայում եմ ապրում եւ Հայաստանում ինչ որ աղրումով, ինձ համար կրկնակի տոն է, եւ Ֆրանսիայի տոնն է, ֆրանսերենի տոնն է, եւ միևնույն ժամանակ հրաշալի է, որ Հայաստանում նման միջոցառում է կազմակերպում, որը Հայաստանին ավելի ճանաչելի է դարձնում։ Եկել եմ Ֆրանսիայից, երրորդ անգամ եմ Հայաստան։ Մարտին պատրաստվում եմ այստեղ իմ բեմադրությունը ցուցադրել, որով կպատմեմ այն ամենի մասին, ինչ գիտեմ Հայաստանի, այդ թվում Թավշյա հեղափոխության մասին։ Ֆրանկոֆոնիայի ավանը թեև բաց է այցելուների առջև, սակայն պաշտոնական բացումը կլինի հոկտեմբերի 9-ին։ Իզաբելա Հովանեսյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։